Ակնաշենում պեղումներ են ընթանում, որոնք Արենիի հրճակավոր մաշիկի եւ գինու հայտնի հնձանի պես դարակազմիկ բացահայտումներ են խոստանում։ Այնտեղ մենք սպասում ենք այնպիսի տվյալներ, որոնք կփոխեն մեր պատկերացումները ընդհանրապես առաջավոր Ասիայում նեոլիթիզացիայի, այսինքն վաղ եկեղեցական հասարակությունների ձևավորման պատմության ինչ-ինչ հարցերի նոր պատասխաններ կունենանք նոր նյութերով, մինչ այդ մեզ համար անհայտ։ Ներկայացնելով վերջին ամիսների աշխատանքը, Պավել Ավետիսյանն առանձնացրեց միմիայն հայկական լեռնաշխարհին բնորոշ վիշապ քարակոթողները։ Մոնումենտալ քանդակներն ուսումնասիրվում են Արագածի գագաթին մոտ 3000 մետր բարձրության վրա, ճիշտ այնտեղ, որտեղ տեղակայվել են Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում։ Այդ տարածներում ֆիքսում ենք կարուսներ, հնագիտական այնպիսին մնացորդներ, որ հաստատապես խոսում է սրբազան տարածքների մասին, այդ սրբազան տարածքները կամ այդ սրբազան լանդշաֆտները, կուլտիկ լանդշաֆտները, լանդշաֆտների առանցքային տարը եղել այդ վիշապ քարակոթողը։ Սոլակ հնավայրում հնագետները նոր պալատական համալիր են բացել, Արտաշատում առաջին հասարակական բաղնիքն է պեղվել 10 սրահով ու խճապատ հատակով։ Քարաշամբի հազարավոր դամբարաններն էլ նույնիսկ թալանված վիճակում հետաքրքրում են հնագետներին։ Այդ թալանված դամբաներից այնպիսի նյութու իր ու առարկաներ են գտնում, որոնք հնարություն են տալիս լրի վերափոխել մեր պատկերացումները ժամանակվա այդ հասարակությունների արտադրական հնարավորություն, հիերարխիայի մեջ, ասենք, այդ բաժանվածության եւ այլ ներհակությունների այդ աշտանակարգության մասին։ Այս տարվա հնագիտական աշխատանքներին մասնակցել է 23 արշավախումբ ամերիկացի, գերմանացի, ֆրանսիացի մասնագետներով։ Առաջիկա օրերին չեխ եւ լեհ հնագետներ են Հայաստան գալու հատուկ գեորադարներով, որոշ բնակավայրերի հնագիտական շերտն ուսումնասիրելու համար։ Անի Ավետյան, Վանավակյան, ժամը լրատվական,